բանը լավ է լացնեմ, քաղաքացիներից զատ տնտեսվարողների պատասխանատվության մասով, եթե հիշում ենք, մենք մի քանի կառավարության list առաջ խոսեցինք նրա մասին, որ մենք պրոակտիվ գնում եւ տեստավորումներ ենք անում, ես մի հետաքրքիր վիճակագրություն եմ ուզում ներկայացնել Լոռվա մարզից, որտեղ Լոռվա մարզը, հատկապես Վանաձոր քաղաքը շարունակում է դեպքերով ավելի բարձր լինել, քան հարաբերականորեն մյուս մարզերը եւ քաղաքները, եւ այնպես է ստացվել, որ տարբեր տեսակի հաստատություններից վերցրած գրեթե բոլոր տեղերում ունենք զրոյական դրական արդյունք, բացառությամբ տեքստիլի երկու խոշոր գործարան ֆաբրիկաներից, անունները հիմա չեմ տալիս, բայց նրանցից մեկում օրինակ 200 նմուշից 50, երկու ֆաբրիկա է, նրանցից երկրորդում 200 նմուշից 50-ը դրական է եղել ասիմպտոմ, դա նշանակում է, որ այդ ֆաբրիկայում պարզապես կանոնները չեն պահպանվում ընդհանրապես, եւ ի տարբերություն օրինակ ունենք Հայփոստի գրասենյակ 0 դրական, բժշկական կենտրոն 0 դրական, մեկ ուրիշ կարի ֆաբրիկա էլ ունենք Վանաձոր քաղաքից դուրս, էլի 0 դրական, այսինքն ակնհայտ է այնտեղ, որտեղ որ կանոնները պահպանվում են, ունենք լավ արդյունքներ, եթե նույնիսկ 0-ը չի շատ փոքր թվեր, ուրիշ տեղերի համեմատել ունենք, իսկ որտեղ որ չեն պահպանվում, տասնյակ, որոնք հետո տեղափոխվում են իրենց տներ, տներում արդեն հավանաբար ավելի մեծ տարիքի քաղաքացիներ են վարակվում եւ ունենում ենք նաեւ ողբերգական ելքեր, հետեւաբար կարծում եմ, որ այս մասով էլ պետք է շարունակական լինեն մեր եւ տնտեսվարողների ջանքերը, շնորհակալություն։